Րաֆֆո։ Հե։ Ինչ ես անում։ Գործի կյանք, սա եմ աշխատում արդեն։ Ռաֆ, ստացվում ա։ Լսի, դե առաջին օրը սա, բայց ստացվում ա։ Ասա նման ենք։ Հա, լրիվ նույն պրիչոսկով եք։ Կարծում ես։ Իրանց ավելի սիրուն ա։ Ռաֆֆո, քեզ ո՞նց են վստահել կենդանիներին։ Բայց ինչին, ես միշտ էլ խամյակ պահել եմ։ Ձեռինդ ճագար ա։ Կարող ա ճագար եմ պահել։ Չեմ հիշում կոնկրետ, մամային։ Արա, հո դու աննորմալ չես։ Իրանց հաց ուտելու ժամն ա։ Ռաֆֆո, հեշտ ա երեխեքի հետ։ Շատ, շատ։ Դե ստեղ Զուզուլենդում տեսար, կենդանիների հետ են խաղում, ստեղ էլ գալիս են ինչ-որ ճանաչողական խաղեր, ներկիր ինքդ, բան։ Հուսամ երեխեքին քեզ չեն վստահում։ Չէ, չէ, երեխեքի մասում Նատան ա, ինձ հազիվ կենդանիներին են վստահում։ Բարի։ Հա, ստեղից էլ հանեցին։ Հա, պատերը մենեջերին բողոքել են։ Բա իրան։ Ինքն էլ ինձ պաշտպանեց, ինքն էլ չի սիրում պատերին։ Ապրես շատ, ապրես շատ։ Ձեռ ես առնում։ Գնացինք։ Գիտես ինչ կռիվ տվեց։